Սիրելի համախոհներ, բարևձեզ, շատ ուրախ ձեզ համար։ Ես նախ, ինչպես մեր մյուս տեղերում մեր համախոհներին և ընկերներին ուզում եմ ձեզ շնորհակալ այս դժվար ժամանակներում ձեր ամուր և հաստատական պատրաստի համար։ Ես կարծում եմ, սա մեզ համար շատ չափազանց կարևոր և մեծ հաղթանակն է, որ մենք այս փորձությունից հետո շարունակում ենք իրար հետ և իրար կողքի լինել։ Սա շատ կարևոր է, որովհետև սա ես երեք միտեղ ասացի, ես կարծում եմ այդ միտքը արժանի է կրկնվել, որ եթե մեր այս քաղաքական հարաբերությունները հիմնված լինել փողի վրա, եթե մեր քաղաքական հարաբերությունները հիմնված լինել բիզնեսի վրա, եթե հիմնված լինել ինչ-որ շահադիտական նպատակի վրա, ես բացառում եմ այս փորձություններին դիմանալ։ Եվ շատ կարևոր է սա արձանագրել, սա նշանակում է, որ էական շատ դուրս փոփոխություններ են տեղի ունեցել մեր հանրային կյանքի կազմակերպման իմաստով։ Ինչ խոսք, մենք դաժան աղետի միջով ունեցել, դաժան պատերազմի միջով ենք ունեցել, բայց ես երեք շատ եմ խոսել դրա մասին, ես չգիտեմ դուք հետևել եք, թե չեք հետևել, բայց ես այդ երեք ասացի ֆոնի վրա ուզում եմ ընդգծել, որ ես հիմա Նոր-Նորքի նախադրական շտաբում ունեցած ելույթի ժամանակ ողջունեցի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների երեք արված հայտարարությունը, որը վերաբերում է հայ-ադրբեջանական սահմանի, մասնավորապես Սոտ Խոզնավար հատվածում ստեղծված իրադրությանը, և ասացի, որ համանախագահների առաջարկը լիարժեք ունելի է մեզ համար, և ինչպես համանախագահները կոչ են անում, մենք պատրաստ ենք անմիջապես սկսել մեր զինված ուժերի հետ քաշումը այդ հատվածից, Սոտ Խոզնավար հատվածից, այն պահից, երբ որ համանախագահները պայմանավորվածությունը ճշտեն, հաստատեն Ադրբեջանի հետ և մեզ համապատասխան խողովակով տեղեկացնեն, որ պայմանավորվածությունը ձեռքբերված է։ Ինչա տեղի ունենալու դրանից հետո, պետք է տեղի ունենա կամ ռուս սահմանապահների տեղակայումը, եթե մեր ռուսաստանցի գործընկերները այս գաղափարը ընդունում են, կամ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության դիտորդական խմբերը, որպեսզի տեղում երաշխավոր են, որ ընդհանրապես ոչ մի ստորաբաժանում չի մնում, բոլորով հետ ենք քաշվում, առանց բացառության բոլորով հետ ենք քաշվում,
եւ կամ ուրիշ կոմբինացիա եւ ռուս խաղապահները եւ ՀԱԿ Միսկի խմբի համանախագահությունը ներկայացնող դիտորդները եւ որից հետո Հովանու ներքո ՀԱԿ Միսկի խմբի համանախագահության կսկսենք սահմանների դեմարկացիան եւ դելիմիտացիան։ Ժորժ, ես խնդրում եմ բոլոր նրանք, ովքեր ուզում են այս դեմարկացիա դելիմիտացիայի թեմայով վախեցնել մեզ, պետք չի դրանից վախենալ, որովհետեւ էլի ասում են, մարդիկ ասում են, պետք չի, որ սահմանը ֆիքսենք, դա նույննա, որ միջնադարում ասեն, պետք չի, որ ամրոցի շուրջ պարիսպ կառուցենք, որովհետեւ պետական սահմանը 21-րդ դարում պարիսպ է, եւ այդ շատ կարեւոր բան է, եւ երբ որ մենք այս նպատակին իրագործման այս բանաձևը գործարկենք, եւ նաեւ վերսկսենք բանակցությունները ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ, սա կնշանակի, որ ըստ էության մենք մեկնարկում ենք այն տեսլականի գործարկումը, որի մասին խոսել ենք, իսկ դա Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է, որ Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը խաղաղ զարգացման հնարավորություն ունենա իր հայրենիքում։ Ես նոր Մարաշի շտաբում խոսեցի կրթության ոլորտի մեր տեսլականի վերաբերյալ, ընդ որում չեմ ուզում թաքցնել, որ անձամբ ես շատ ոգևորված եմ այդ ծրագրի իրականացմամբ, եւ իմ ոգևորությունը կրկնապատկվում է այն գիտակցումով, որ մենք ըստ էության այդ ծրագրի, այդ տեսլականը բերել ենք մի տեսքի, որ կարող ենք ասել, որ ամբողջական պատկերացում ունի։ Ես հիմա ուզում եմ խոսել տնտեսության մասին եւ Հայաստանի արդյունաբերականացման մասին։ Հայաստանի արդյունաբերականությունը իմ ընկալմամբ խորապես եւ էապես կապված է կոմունիկացիաների բացման հետ։ Տեսեք, էլի կոմունիկացիաների բացման թեմայով մեզ շատ փորձում են վախեցնել, ինչ-որ միջանցքների մասին են խոսում եւ այլն եւ այլն։ Ճիշտը որ ասեմ, որ Ադրբեջանի ղեկավարության հայտարարությունները այդ թեմայով բավականին տարօրինակ են։ Ինչու են տարօրինակ? Որովհետև մենք ընդունել ենք նոյեմբերի 9-ի ձեզ հայտնի հայտարարությունը, որտեղ կա կետ կոմունիկացիաների բացման վերաբերյալ, եւ հունվարի 11-ի մոսկովյան հայտարարության մեջ, որը հրապարակված է, մենք ըստ էության մեկնաբանել ենք, թե ոնց պիտի իրագործենք նոյեմբերի 9-ի հայտարարության կոմունիկացիաներին բացվող կետերը, եւ դուք կտեսնեք, որ այդ փաստաթղթում ընդհանրապես միջանցք, ընդհանրապես գոյություն չունի, խոսքը կոմունիկացիաների բացման մասին է։ Բայց այս թեմայի շուրջ ես վերջերս ուրիշ բան տեղի ունեցավ, երբ որ Հնդկաստանը Իրան Իսլամական Հանրապետությունում ստանձնեց մի նավահանգստի շահագործումը, եւ որից հետո հրապարակային առաջարկություն արեց բացել տրանսպորտային միջանցք Հայաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, եւ նրանք միջանցք ասելով նկատի են ունենում ուղղակի բաց ճանապարհները, այսինքն բաց ճանապարհների հետ կապված մենք որևէ խնդիր չունենք, եւ հետեւաբար ես էլի ուզում եմ ձեզ հստակ ասել, որ մենք երբեք պաշտոնապես, ոչ պաշտոնապես չենք քննարկել միջանցքի տարածքի փոխանակման հետ կապված, նկատի ունեմ Մեղրիի մասին են շատ խոսում, Մեղրի փոխանակման թեման Հայաստանի Հանրապետությունում քննարկվել է մեկ անգամ 1999 թվականին։ Այդ քննարկմանը մասնակցել են Կարեն Դեմիրճյանը, Վազգեն Սարգսյանը, որոնք դեմ են արտահայտել։ Այդ քննարկումից հետո Վազգեն Սարգսյանը մեկնել է Մեղրի եւ այնտեղ խոսել է Մեղրիի նշանակության, ռազմավարական նշանակության վերաբերյալ, որից հետո տեղի է ունեցել հոկտեմբերի 27-ը։ Սպանվել են Վազգեն Սարգսյանը եւ Կարեն Դեմիրճյանը, որից հետո տեղի է ունեցել ՀԱԿ Ստամբուլյան գագաթնաժողովը, որի ընթացքում ընդունվել է ՀԱԿ Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտիա, որի մեջ ըստ էության Հայաստանը կողմա քվեարկել են բանաձևերին, որը պիտի նշանակի, որ Ղարաբաղի հարցը պիտի լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Եվ իմիջայլոց ուզում եմ մի այսպիսի զուգահեռ տանել,
Ուրեմն 1996 թվականին, եթե հիշողությունս ինձ չի թավաճանում, 95 կամ 96 թվականին, հիմա մենք կարող ենք տեղի ունեցել Լիսաբոնի գագաթնաժողովը, որտեղ էլի այդպիսի ձևակերպում ա եղել, բայց 96 թվականին Հայաստանի Հանրապետությունը վետո ա դրել այդ որոշման վրա, բայց 99 թվականին Հայաստանի Հանրապետությունը արդեն կողմ ա քվեարկել, իհարկե դրանք նույն բաները չեն եղել, բայց բովանդակային առումով 96 թվականի դեկտեմբերի 3-ին Լիսաբոնի գագաթնաժողովը. Եվ նկատի ունեմ, այդ շատ տարօրինակ է, որ մեղրի թեման փորձում են մեզ հետ կապել այն քաղաքական ուժերը, որոնք իրանք են ժամանակին լրջորեն քննարկել մեղրի թեման. Եվ հետևաբար Հայաստանի արդյունաբերականացման գործընթացի տրամաբանության մեջ մեզ համար չափազանց կարևոր և կարևոր է կոմունիկացիաների բացումը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ստանա երկաթուղային կապ գործում Իրան Իսլամական Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության հետ, սա նշանակում է, որ ամբողջ աշխարհի հետ, որովհետև եթե մենք մուտք ենք ունենում երկաթուղով Ռուսաստան, Ռուսաստանից արդեն կարող ենք բոլոր ուղություններով երկաթուղային փոխադրումներ, այդքան էլ ճիշտ, իրականացնել դեպի Չինաստան, Եվրոպա, բոլոր ուղություններով. Հիմա սա առաջինը. Բնականաբար երկաթուղային կապով տնտեսությունը բոլորովին ուրիշ տնտեսություն է. Հաջորդը, որի մասին ես էլի խոսել եմ և որը անկյունաքարային նշանակություն ունի. Հայաստանը մենք միշտ բողոքել ենք, որ բնական պաշարներից շատ աղքատ է, բայց հիմա այնպես է ստացվել, որ Հայաստանի ունեցած ամենածավալուն բնական պաշարի միջազգային գները ռեկորդներ են սահմանում և արդեն պղնձի 1 տոննան հատեց $9,000 սահման, և որևէ մեկը կասկած չունի, որ այդ գները չեն իջնելու, և հետևաբար երբ որ մենք կոմունիկացիաների բացումը կարողանում ենք ապահովենք, մենք դրա հետ կարողանում ենք ստեղծել երաշխավորված ստեղծել պղնձաձուլարան, ինչա նշանակում մենք այսօր ենք պղինձ արտահանում, բայց պղնձի հանքաքար ենք արտահանում. Եվ եթե մենք ունենանք պղնձաձուլարան, դա ինչ կնշանակի? Դա կնշանակի առաջինը, որ մենք ոչ թե հանքաքար կվաճառենք, այլ պղինձ կվաճառենք, պղինձ կարտադրենք, որը անգամներով ավելի թանկ է, քան հանքաքարը, բայց բացի անգամներով թանկը, այս նշանակում է, որ մարդիկ ունենան աշխատատեղ, այս նշանակում է, ուզում եմ ուշադրություն դարձնենք ոչ միայն բանվորական աշխատուժի անհրաժեշտություն, այլև ինժեներական աշխատուժ, կազմակերպչական, բարձր տեխնոլոգիաներ և այդպես շարունակ։ Այսինքն, ինքը պղնձաձուլարանը այնպիսի մեգա պրոյեկտ է, որ իր հետևից լոկոմոտիվի նման կարող է քաշել ամբողջ տնտեսությունը, բայց դեռևս էդ էլ ամենալավ տարբերակը չի, երբ որ մենք ձուլացո կտորներ վաճառենք, որովհետև մենք պետք է ընդհակառակ աշխատենք, որ այն ձուլակտորը, երբ որ մենք ստանում ենք, հնարավորինս երկար մշակման գործընթաց անցնի, օրինակ պղնձալար արտադրվի դրանից հետո, պղնձալարից հետո արտադրվի, օրինակ կաբել արտադրվի, հաղորդալար արտադրվի կամ արտադրվեն շարժիչի էլ ասեմ, բոլորդ գիտեք արդեն, թե ինչի է պղնձի գները բարձրանում, որտեղ պղինձը ամենաշատ օգտագործվող նյութն է, այսօր ամենաարագ զարգացող երկու ոլորտում, առաջինը էլեկտրոմոբիլների արտադրության ոլորտում և երկրորդը արևային էլեկտրակայանների այդ պանելները, որ արտադրում են, ամենաշատ կարևոր առանցքային նյութը պղինձն է, երկու դեպքում է, և հետևաբար մեր խնդիրը պետք է լինի ոչ միայն պղնձի ձուլակտոր թողարկել, այլև այդ ձուլակտորներից ստանալ հնարավորինս վերջնական արտադրանք արևային պանելների տեսքով, շարժիչի համար առաժեշտ լարերի տեսքով, հաղորդալարերի տեսքով, և իհարկե ինչքան այս ցիկլը մեծացնենք, երկարացնենք, ընդհուպ ասենք էլեկտրոմոբիլների, շարժիչների արտադրություն, իմիջիայլոց Հայաստանում ժամանակին գիտեք, որ էլեկտրական շարժիչների բավականին լուրջ արտադրություն ա եղել, և այս ամեն ինչը սա կնշանակի, որ որակական նոր փուլ ա մտնում մեր երկիրը, սա պետական բյուջե մուտքեր են, սա աշխատատեղեր են, սա շատ կարևոր խնդիր է, որ մեր կրթության, բարձրագույն կրթության և ընդհանրապես կրթական համակարգում շատ էական փոփոխություններ տեղի կունենան,
որովհետև այս բոլոր ոլորտները ապահովելու համար պետք են բարձրորակ մասնագետներ եւ մեր բուհերը եւ մեր տնտեսությունը եւ պետությունը կոնկրետ մոտիվ կունենա բուհերին պարտադրել որ այն ուսանողը որ դուրս է գալիս դիպլոմը ձեռքին ինքը պետք է համապատասխանի դիպլոմի չափորոշիչներին օրինակ մենք երրորդ հանրապետության պատմության մեջ ունեցել ենք հետեւյալ պրոբլեմը մի պահ ով ուզում բուհեր ընդունվում այդ պրոցեսը միջև մեջ շատ դեպքերում շարունակվում է հա թվում է թե լավ է ինչ պատա մարդիկ թող բուհ ընդունվեն բայց հիմա հարց այդ դիպլոմ ստացած մեր հայրենակիցները որ ուզում են գնան իրենց այս մասնագիտությամբ գործի ընդունվեն կարողանում են թե չէ չեն կարողանում որովհետև շատ դեպքերում պարզվում է որ դիպլոմը բովանդակություն իրական մասնագիտական հմտությանը չի համապատասխանում եւ սա մեր իրականում թվացել է թե մենք մարդկանց օգուտ ենք տալիս բայց մենք մարդկանց վնաս ենք տվել որովհետև այսօր նաեւ մասնագիտական դիսբալանս է առաջացել հիմա օրինակ Հայաստանում այսօր գիտեք ամենաշատ պահանջված մասնագետներ կան զոդող օրինակ Հայաստանում զոդողի պրոբլեմ կա բայց այն մարդը որ բարձրագույն կրթություն ա գնացել դիպլոմ հաստացի իր համար հոգեբանորեն էլ մասնագիտական առումով էլ դժվար է մեկ էլ ասենք 25-30 տարեկանում նոր սկսելու աս զոդող սովորել մենք պետք է այդ կրթական համակարգը բաշխենք նենց որ պետությունը պետք է պետությունը բիզնես հետ պետք է պլանավորի թե մեզ քանի զոդող ա պետք քանի ինժեներ ա պետք քանի բանվոր ա պետք քանի խառատ ա պետք քանի բանա փայտագործ ա պետք եւ այդպես շարունակ որպեսզի մենք կարողանանք մարդկանց կյանքը կազմակերպել որտեվ մարդը գիտելիք չունի նկատի ունեմ կամ պիտի ունենա ինֆորմացիա դե 10 տարի հետո մեզ ինչ մասնագետներ են պետք լինել հիմա օրինակ 21-րդ դարի առանձնահատկությունները որ շատ մասնագիտություններ կան որոնք իրանք գալիս է ժամանակը եւ այլևս պետք չեն գալիս այդ մասնագիտությունը այսօր մեր երեխաները մեր ծնողները պետք է ունենան ինֆորմացիա թե 10 տարի հետո ինչ մասնագիտությունա որ այլևս գոյություն չի ունենալու որտեղ կարող է մարդը 10 տարի ծախսել այդ մասնագիտությանը, եթե պարզվի այդ մասնագիտությունը ոչ մեկին պետք չի։ Եվ հետևաբար այս տնտեսությունը, ես այսօր առավոտ խոսեցի, անվտանգություն, կրթություն, տնտեսություն։ Սրանք պետության ըստ էության 3 հիմնական ողնաշարերն են, որոնց շուրջ մեր ամբողջ կյանքը պետք է կազմակերպվի։ Իհարկե տնտեսությունը, կրթությունն էլ է բազմաշերտ։ Ես խոսեցի նախակրթության, հանրակրթության դպրոցների բուհերի գիտության մասին, բայց մասնագիտական կրթության շերտն էլ է շատ կարևոր, եւ մեզ հաջորդ փուլում մենք պետք է մասնագիտական կրթության սեգմենտը ուժեղացնենք, որպեսզի մարդկանց ինչն է կրթական համակարգի ամենակարևոր խնդիրը։ Մարդուն տալ այնպիսի գիտելիք եւ հմտություն, որ երբ որ ինքը լքի, այսինքն ստանա այդ որակավորումը, ինքը իր հնարավորությունը ստանալ պատշաճ վճարվող աշխատավարձ, որ իր բարեկեցությունը կապահովի, այդ հնարավորությունները անգամներով բարձրացնել։ Սա չի նշանակում, որ բոլորը առանց բացառության ստանալու են։ Այդ որովհետև ինչքան էլ կրթական համակարգը, պետական համակարգը լավ գործի, մարդու անձնական հմտություններից, ընդունակություններից, ընդհանուր ցանկություններից շատ բան է կախված։ Բայց մենք պետք է մաքսիմալը անենք, որ մարդկանց կյանքը այս առումով կազմակերպենք։ Հետևաբար ես ինչ եմ կոչանում։ Ընդհանրապես այն, որ միջավայրը շատ վտանգավոր է Հայաստանի համար, այդ պետք չի շղթել։ Դա բոլորս գիտենք, ոչ մեկի համար գաղտնիք չի, նաև կարողանում է քարտեզին նայել, դա կիմանա։ Այդ միջավայրը վտանգավոր է եղել միշտ, բայց ես նկատի ունեմ այդ վտանգավոր միջավայրի մեջ մենք ոչ թե պետք է կծկվենք վախից եւ մտավախություններից, այլ պետք է գործենք։ Այո, ճանապարհները պետք է բացվեն։ Այո, միջանց կենտրոնաբանությամբ, որը մեզ վախեցնում է, պետք է չլինի։ Բայց ընդհակառակը մենք պետք է աշխատենք, որ օրինակ Իջևանով երկաթուղին բացվի եւ Իջևանով հնարավոր լինի դուրս գալ Ռուսաստանի Դաշնություն կամ որևէ այլ տեղ։ Մենք պետք է բան անենք, աշխատենք, որ մեղրիով երկաթուղին աշխատի։ Մենք պետք է խնդիր դնենք, որ երասխով երկաթուղին աշխատի, որ մենք հնարավորություն ունենանք եւ Իրանի Իսլամական Հանրապետություն գնալ եւ Ռուսաստանի Դաշնություն գնալ։ Այսինքն, եթե մենք որակապես ուզում ենք փոխենք մեր կյանքը, այս ճանապարհով պետք է գնանք։
մենք այո այսօր ունենք 21-րդ դարի նավթը եւ դա պղինձն է եւ այդ նավթը պետք է կարողանանք այդ նավթից մաքսիմալ օգուտ ստանանք հիսա պետք է աշխատել պետք է աշխատել իհարկե լրիվ փակվելով չի լինի այդ հարցը լուծել արդյոք բացվելը ռիսկեր պարունակումը իհարկե պարունակումը արդյոք փակ մնալը ռիսկեր պարունակումը իհարկե պարունակումը արդյոք բացվել է մեր բոլոր պրոբլեմները լուծվել ոչ դրա հետ գալու են նոր պրոբլեմներ որոնցով պետք է զբաղվել բայց ես ձեզ մի բան ասեմ եթե մենք մեր օրակարգում նոր հարցեր են առաջանում դա ինչ որ մի կոմբինացիայում կարա եթե ուրիշ բան ասեմ եթե մեր օրակարգում նոր հարցեր նոր թեմաներ չեն գալիս այդ նշանակում է մենք անընդհատ նույն կետում կանգնած ենք Սա մի քիչ բան միտք է, վտանգավոր եւ վիճահարույց միտք է, բայց իրականություն է։ Եթե մեր օրակարգը անընդհատ մնում է նույնը եւ նոր հարցերի հայտ չեն գալիս, դա նշանակում է, որ մենք նույն տեղում կանգնած ենք։ Իսկ երբ որ մենք նույն տեղում կանգնած ենք, դա ամենամեծ մարտահրավերն է։ Ամենամեծ մարտահրավերն է։ Դա նշանակում է, որ շուրջը բոլորը շարժվում են, իսկ մենք ուղղակի կանգնած ենք։ Եվ պետք չի վախենալ։ Մեզ անդադ վախեցնում են մեր ազգային ինքնության կորստով։ Մենք գիտեք, մենք ապրել ենք խորհրդային միության ժամանակաշրջանում, որտեղ հիմնական գաղափարը խոսյունը եղել է ինտերնացիոնալիզմ։ Բայց խորհրդային միության ժամանակաշրջանում մեր ազգային ինքնությունը ոչ միայն չի կորսվել, ընդհակառակը մեր ազգային ինքնությունը ավելի է ուժեղացել։ Որտեղ խորհրդային ժամանակաշրջանում 50-ականներից մինչև 80-ականներ մեր մշակույթի մի հատ այնպիսի նոր շերտ է ձևավորվել, որ մենք նախկինում այդպիսի կարճ ժամանակահատվածում շատ քիչ ժամանակաշրջան է եղել, որ մենք այդպիսի մշակութային ժառանգություն ենք ձևավորել։ Բոլոր ոլորտներում, սկսած գրականությունից, կերպարվեստով, երաժշտությամբ, թատերարվեստով։ Եվ պետք չի վախենալ։ Պետք է վախենալ մենակ մի բանից, տեղապտույտի չզարգացումից։ Պետք է վախենալ միայն մի բանից, հուսահատությունից։ Պետք է վախենալ միայն մի բանից, ճահճացումից։ Որովհետև դա է բերում անխուսափելի կորուստների։ Դա է, եւ պետք է ընդունել մարտահրավերները, չփախչել այդ մարտահրավերներից։ Ընդունել այդ մարտահրավերները եւ կառավարել։ Կառավարել որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ։ Կառավարել որպես միջազգային համագործակցության ջատագով եւ խթանով։ Եվ այս process-ները շատ կարեւոր են։ Եվ այն մտավախությունները, որ մենք ունենք, այդ մտավախությունն էլ է պետք վերածել կառուցողական էներգիայի, որովհետեւ մենք պետք է գործենք։ Մենք պետք է մտածենք անընդհատ եւ նորանոր լուծումներ առաջարկենք մեր խնդիրների։ Սա չի նշանակում, որ մենք այն ինչ որ ուզում ենք իրականացնենք, կոմունիկացիաների բացում, բայց ի վնաս Հայաստանի Հանրապետության շահերի չէ իհարկե։ Եվ այստեղ պարզա, որ դա միայն մեզնից չի կախված, բայց շատ լուրջ հիմք է դրված։ Եվ այդ հիմքը հունվարի 11-ի հայտարարությունն է Եռակոմ, եւ այն աշխատանքը, որը մինչեւ օրս արել է Եռակոմ հանձնաժողովը աշխատանքային խումբը փողվարչապետերի գլխավորությամբ։ Եվ պետք է չվախենան գնալ այս ճանապարով, եւ այո, խաղ զարգացման դարաշրջանը այն նպատակն է, որը մենք մեր առաջ պետք է դնենք։ Իսկ այդ նպատակներին հասնելու համար իհարկե էլի եմ ասում, որևէ մեկը իրավունք չունի մեկնաբանել եւ իրականացնել սա Հայաստանի շահերի եւ հետաքրքրությունների ոտնահարումով, ոչ իրավունք չունի ոչ մեկ դա անել։ Բայց երբեմն նաեւ ես ուզում եմ ես միտքը ասել, որ շատ կարեւոր է, որ մենք տարածաշրջանային եւ գլոբալ շահերի հաշտեցման օրակարգն էլ մեր աչքի առաջ ունենանք։ Որտեւ չի կարող լուծվել այսօր աշխարհում, չկա այդպես, չի կարող լուծվել մի հարց միայն մի երկրին ձեռնտու ձևով։ Չի կարող լինել այդպիսի բան։ Չի կարող լինել։ Այսինքն որևէ հարց լուծվում այն պարագայում, երբ որ առնվազն մի քանի առանցքային շահեր հաշվի են առնում։
եւ սա կարեւոր արձանագրում է եւ ուզում եմ որ մենք բոլորս այս արձանագրումը անենք եւ շատ կարեւոր է որ մենք գիտեք ընդհանրապես թեմաներ կան որ բան է արվում որ նախընտրական շրջանը սովորաբար ավելի աշխուժ ավելի թեմաների ժամանակաշրջանը բայց կարծում եմ որ մեր այս ժամանակաշրջանը առանձնահատկությունները հաշվի առնելով այնպիսին է որ մենք մեր անելիքների վերաբերյալ պետք է հնարավորինս շատ խոսենք որտեղ ես ձեզ օրինակ մի օրինակ եմ բերում մեր քաղաքական կյանքի մեծագույն պրոբլեմը եղել այն որ մենք 94 թվականից հետո ունեցել ենք բազմաթիվ ընտրություններ բայց մենք ընտրությունների արդյունքներով չենք դուրս բերել համազգային բանաձև թե մենք ոնց ենք պատկերացնում Ղարաբաղի հարցի լուծումը ավելի ճիշտ մենք դուրս ենք բերել այդպիսի բանաձև եղել է հանրային ընկալում բայց բանակցությունները որոնք իրականում 30 տարի ընթացել են Ղարաբաղ որևէ կապ չեն ունեցել են հանրային ընկալման հետ որը ձևավորվել է հասկանում եք սա ամենա եւ սա է որ բերել է մեզ այս հանգրվանին հասցրել որովհետև զուգահեռ զարգացել են հանրային ընկալումներն ու պատկերացումները եւ զուգահեռ գնացել է բանակցային պրոցեսը եւ այս երկու պրոցեսը գնացել են լրիվ հակառակ ուղություններով եւ սա է որ բերել է պրոբլեմը եւ սա է որ անհնարին է դարձրել լուծումները եւ մենք այս պրոցեսից պետքա կարողանանք դասեր քաղել Եվ մեր ժողովրդի հետ խոսել բաց եղած խնդիրների եւ դրա լուծման պատկերացումների վերաբերյալ։ Եվ այս նախընտրական շրջանը, եւ քանի որ դուք նաեւ ես ձեզ հետ եմ խոսում եւ դուք ես նույն թեմաների մասին պետքա խոսեք արդեն քաղաքացիների ընտրողների հետ, խնդրում եմ այս հարցերում ձևակերպումների մեջ լինել ճշգրիտ եւ համարձակ եւ անկեղծ եւ բաց, որտեւ անկեղծությունը մեր ամենակարևոր ամենակարևոր գործիքն է, զենք չասեմ։ Ես կարող եմ ասել, որ երրորդ հանրապետության պատմության մեջ երբեք այսպիսի անկեղծ խոսակցություն քաղաքական տեղի չի ունեցել, ինչքան տեղի է ունենում վերջին տարիներին Հայաստանի հանրապետությունում։ Եվ սա պետք է, այո, եւ սա է այն ապագայի, եւ նաեւ սրա համար ենք մենք ասում, այո, ապագա կա։ Եվ այդ ապագան մենք պետք է կառուցենք, որովհետեւ որ ասում ենք ապագա կա, դա չի նշանակում իրար հետ, բայց չի նշանակում, դե ասենք ապակա գա, գրենք պլակատների վրա, դե գնանք ամեն մեկս գնանք բան, չէ մեր գործերով էլի մեր, գնանք նստենք, տենանք երբ այդ ապական գալիս, ոչ ապական կա, եւ այս ապական սկսվում է ստեղից, այս խոսակցությունից հետո մենք ինչ ենք անում, մենք ոնց ենք տրամադրվում, ոնց ենք կարողանում կառավարել մեր մարտահրավերները, եւ իմիջայլոց Երեք տենց ոնց որ մտքը մոռացել էի, ոչ թե մոռացել էի, այս մտքիցս գնացել էր։ Մենք մեր քաղաքական գործունեությունը սկսել ենք հենց ապագայի մասին խոսակցությունով, երբ որ ասում ենք, որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Էս չի փոխվել էս բանաձևը։ Որովհետեւ այն երեխան, որը գնալու է նախակրթարան, ինքը ինչ կրթություն ստացավ եւ ոնց ընկալեց այդ կրթությունը եւ դաստիրակ ուսուցիչը ոնց մատուցեց այդ դաստիրակ ուսուցիչն այն մարդը մեկ մարդը որից կախված է այդ ապագան որովհետև ասում եմ հիմա եկեք հետ գնանք ես նոր բան արեցի նոր Քմարաշի շտաբում այդ թիվը հրապարակեցի 2019 թվականին հետազոտությունը արվել եւ պարզվել է որ 10 տարեկան երեխաների 35% կարդալ չգիտի Հայաստանի Հանրապետությունը 10 տարեկան երեխաների 35%։ Սա պատկերացնում եք ինչ աղետ է, ինչ ական է դրված Հայաստանի Հանրապետության ապագայի հիմքում։ Մենք պետք է բացառենք սա։ Փորթային Հայաստանում անգրագիտությունը վերացված է եղել։ Հիմա մենք փաստորեն 30 տարվա անկախության արդյունքում անգրագիտության խնդիրը վերադարձրել ենք ժողովուրդ։ Սա ամոթ է մեզ համար, սա մեր աղետն է, սա այս շղթան է, որ բերում է այն աղետի, որը բոլորս արդեն զգում ենք, տեսնում ենք մեր մաշկի վրա, մեր կաշվի վրա, մեր հայրենիքի վրա։
եթե երկրի ղեկավարը հայր է, ինգրելը չի մնա, պենք կտուն է։ Ասել է, ես հայրը վախրն եմ, գրեն երկու երեկ տարս սխալում, որ մեզ գերևարել ես, մենք ազատ տնեք ինք Ես համոզված եմ դրանում, ես ուզում եմ մի միջարով ձեզ այսպիսի մի բան էլ ասեմ, որ թեման հասավ է տեղ, շատ կարևոր է, տեսեք, այսօր ուժեր կան, ասում են, դե այս իշխանություն ընտրությունների ըստ էության ասում են, չի կեղծելու, ասում են, բայց մենք ենթադրական պրոցես ենք իրականացնելու, այսօր մարդիկ նաև դրանից են շատ լարվում և իրանք ասում են, որ իրենք ուզում են, որ ընտրություններից հետո կայունությունը վերականգնվի։ Ես ուզում եմ մեր հայրենակիցներին մի այսպիսի ուղերձ ցղել, որ եթե մենք ուզում ենք, որ ընտրություններից հետո կայունությունը վերականգնվի ժողովրդի հաղթանակով, մենք խնդրում ենք, ակնկալում ենք և կոչ ենք անում և հույս ունենք, որ ընտրությունների արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կստանա ընտրողների քվեների 60%-ը։ Սա անհրաժեշտ է, որպեսզի մենք այդ խաղաղ զարգացման դարաշրջանը բացենք, որովհետև գիտեք, մեզ պետք չի այլ սցենարներ, մեզ պետք է, որ ընտրությունները տեղի ունենան և մենք լիարժեք վերադառնանք մեր անվտանգային տնտեսական, կրթական, սոցիալական հարցերի լուծմանը։ Դրա երաշխիքը էլի կարող է լինել քաղաքացի։ Եվ մենք ուզում ենք այս ինֆորմացիան կիսել քաղաքացիների հետ, որպեսզի որևէ վիճարկում տեղի չունենա ժողովրդական մանդատի, շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 60%-ը քվեարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, և մենք խնդրում ենք, հորդորում ենք, կոչ ենք անում մեր քաղաքացիներին գնալ և վերահաստատել իշխանության մանդատը, որովհետև դա իրանց իշխանության մանդատն է, որովհետև դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պահում է իր ձեռքերում իշխանությունը, և մենք իհարկե դրա համար ամեն ինչ կանենք, բայց կանենք ամեն ինչ ասելով, նկատի ունենք ամեն ինչ կանենք, որ օրինական ընտրություններում քաղաքացին գնա և քվեարկի մեր օգտին, և այս է պատճառը, որ մենք նաև մեր ներթիմային հանդիպումները հրապարակային ենք դարձնում ուղի եթերի միջոցով, որովհետև հարց չծակ էդ, հավաքվել էին էդ, ինչ էին խոսում։ Մենք խոսում ենք Հայաստանի ապագայի մասին, և մենք ասում ենք, որ ապագա կա, և Հայաստանի Հանրապետության քաղաքացին հունիսի 20-ին պետք է գնա ընտրական տեղամաս և ասի ապագա կա, և ամսի 21-ին պետք է քվեաթերթիկների հաշվարկով արձանագրվի ի լուր ամբողջ աշխարհի, որ հայ ժողովուրդը ի հեճուկս ամեն ինչի ասում է, որ ապագա կա, և այդ ապագան իր ձեռքերում է։ Շնորհակալություն։ Վեցոր կարգից հետո արդեն տարակած շունչը հելը բերանում, ասպաս բարվեց, ու էդի վերջի բարվանում, իչ հերոստաղեքից խոսանք էլի, ոտար ազգերից որ մեկ ընտրի մեր աղպերը, էդի ձեր անելու նա, մեր գլխի բանը չի, բայց պատերազմը չտնես մի հատ լեգենդի, որը որ միշտ ծանելա, մենակ քադրաներից հելը խոսում, հերոսներից էլի, անդրագիտությունը որ մեր մեջ մնացել է պարոն է արժանապետ։ Մենք շարունակենք իրավունքներ, որտեղ է նկարը։
Ապակա կա վարչապետյան, ձեզ ձեզ մի ապայլով, գեծ է մեր վարչապետյան։